Կառավարությունը հաստատել է մասնավոր մանկապարտեզների ֆինանսավորման նոր պիլոտային մոդել, որով պետությունն ու համայնքը համատեղ հոգալու են պետական մանկապարտեզներում հերթագրված, բայց տեղի սղության պատճառով դուրս մնացած 5-ից 6 տարեկան երեխաների մասնավոր հաստատություններ հաճախելու ծախսերի մի մասը։ Ծրագիրը նախատեսվում է մեկնարկել 2027 թվականի սեպտեմբերի 1-ից։ Չնայած որոշմամբ սահմանվել է ծնողական համավճարի առավելագույն սահմանաչափ՝ տարեկան շուրջ 430,000 դրամ։ Նախ պետք է ասել, որ սա արդար չի, որովհետև հավասար պայմաններ չի ստեղծում բոլոր ծնողների համար։ Այսինքն ծնողներ կան, որոնց երեխաները կգնան անվճար մանկապարտեզ, իսկ մնացածը ստիպված կլինեն վճարելու իրենց երեխաների համար, որը ի սկզբանե անընդունելի է, մանավանդ այդ տարիքի երեխաների համար, եւ նրանց հոգեբանությունը խեղելու շատ լավ տարբերակ է ընտրել այսօրվա կառավարությունը։ Երկրորդ, սա նաև փորձ է կառավարության կողմից շաքերտներում ասենք հովանավորելու որոշ մասնավոր մանկապարտեզների, որովհետև եթե երեխաներին ծնողները չտանեն այդ մանկապարտեզները, այդ մանկապարտեզները այն ծավալով չեն աշխատի, ինչ որ հիմա կաշխատեին։ Դա նշանակում է, որ պետությունը բոլոր հարկատուների փողերի վճարների հարկերի հաշվին ֆինանսավորում է ինչ-որ մասնավոր հիմնարկություններ։ Ըստ փորձագետի, հետազոտությունները ցույց են տալիս, որ մանկապարտեզ հաճախած երեխաները հետագայում ուսման ոլորտում շատ ավելի մեծ հաջողությունների են հասնում, սակայն Հայաստանում այսօր մանկապարտեզի տարիքի երեխաների մոտ 1/3-ը ընդհանրապես նախակրթարան հաճախելու հնարավորություն չունի։ Ստացվում է, որ պետությունը պետական մակարդակով անհավասար պայմաններ է ստեղծում եւ շատ երեխաների, առնվազն 1/3-ին դուրս է թողում նախակրթական ուսումնական հաստատություններից։ Իսկ այո, այդ երեխաները, որոնք 5-6 տարեկան են, նրանք անպայման գոնե պիտի հնարավորություն ունենան հաճախելու, իսկ ավելի ցածր տարիքի երեխաներն էլ դե տեսնում եք, ծնողները պիտի ասում են պետությունը գլխների ճարը տեսեք էլի, տեղ չկա, ինչ ուզում եք արեք։ Մանկապարտեզի տարիքի երեխաներ ունեցող ծնողները եւս մեկ հիմնավոր մտավախություն ունեն։ Նրանք չեն բացառում, որ լիցենզավորված մասնավոր հաստատությունները օգտվելով պետական բյուջեից լրացուցիչ միջոցներ կորզելու այս հնարավորությունից պարզապես կբարձրացնեն վարձավճարները։ Արդյունքում ծրագրի ողջ ֆինանսական բեռը կրկին կմնա ծնողների ուսերին։ Ծնողները ստիպված են ավել վճարելու, որովհետև եթե այդ համավճարը, այդ պետական աջակցությունը չլներ, ծնողները կյանքում չէին տանի իրենց երեխաներին, կամ կտանեին ավելի քիչ վճարով։ Այս համատեքստում Ատոմ Մխիթարյանը նշեց, որ իր տեղեկություններով պետական կամ համայնքային մանկապարտեզների տնօրեններն ու նրանց փոխկապակցված անձինք պետական մանկապարտեզների հարևանությամբ մասնավոր մանկապարտեզներ են բացում, ինչը պակաս մտահոգիչ փաստ չէ։ Որպեսզի այն մանկապարտեզին տեղ չեղած երեխաներին բերեն իրենց մոտ եւ ստանան շատ մեծ գումարներ։ Այդ թվում նաեւ պետական բյուջեից։ Լուրջ մտահոգություններ կան նաև այն մասին, որ կառավարության այս որոշումը կնպաստի խնամի ծանոթ բարեկամ արատավոր սկզբունքի արմատավորմանը։ Արդյունքում մասնավոր հաստատություններում առաջնահերթություն կստանան ոչ թե երկար ժամանակ հերթում սպասող երեխաները, այլ պաշտոնյաների կամ տնօրենների ծանոթների զավակները։